1886 թվականի հոկտեմբերի 28-ին 10 տարվա աշխատանքից հետո Միացյալ Նահանգներում բացվեց ազատության արձանը։ Այն ֆրանսիացիների նվերն էր Ամերիկայի անկախության 101-ի արդիվ։ 130 տարի առաջ բացված հուշարձանը այն ժամանակների համար աներևակայելի չափսեր ուներ՝ 93 մետր բարձրություն, 31 տոննա պղինձ, 125 տոննա մետաղ, 27,000 տոննա բետոն։ Արձանի ամբողջական անվանումն է «Աշխարհը լուսավորող ազատությունը»։ Տեղադրումից կարճ ժամանակ անց հուշարձանը դարձավ ոչ միայն Միացյալ Նահանգների, այլև նրա քարոզած արժեքների ու նախ եւ առաջ մարդու ազատության խորհրդանիշը, որպես ապացույց նրա, որ ազատության արձանը ամերիկացիների համար միավորիչ նշանակություն ունի, կարելի ասել միայն մի փաստ, այն տեղադրվել եւ մի քանի անգամ նորոգվել է ոչ միայն պետության, այլև քաղաքացիների նվիրատվությունների միջոցներով։ Հայաստանում դժվար է մատնացույց անել մի հուշարձան, որը մարմնավորում է մեր հասարակության հիմքում եղած որևէ արժեք կամ գաղափար և որի շուրջ համախմբվում է հասարակությունը։ Միակ բացառությունը դերևս ցեղասպանության հուշահամալիրն է, որը սակայն ոչ թե գաղափար է, այլ համազգային ողբերգության, համամարտկային ոչռագործության խորհրդանիշ։ Հետևաբար ստացվում է, որ հայկական համախմբումը ցավոք սրտի տեղի ունենում ողբերգական իրադարձության շուրջ։ Այսօր ողջ աշխարհով զբռված հայությունը չի միավորում ոչ անկախության ու ազատության գաղափարը, ոչ Արցախյան հաղթանակը, ոչ էլ անգամ հայերենը կամ հայկական մշակույթը, հայ ժողովրդին միավորում է ընդհանուր ողբերգությունը։ Մենք Ֆրանսիա հայ ենք։ Իմ պապան, իմ պապերը յուզգացից են եւ Էրզրումից, եւ մենք եկել ենք հիշելու, եւ մեր պարտականությունն է, որ այսօր եկել ենք։ Ճիշտ առաջին անգամն է, որ 24-ին ենք եկել ապրիլին, և շատ հուզվում ենք, շատ հուզված ենք։ Համախմբող հուշարձանի բացակայությունը լավ քանդակագործի կամ ճարտարապետի պակասից չէ, այն ավելի խորը պատճառ ունի։ Արժեքները եւ գաղափարները, որոնք պետք է միավորեին մեզ, կամ հռչակագրային են ու իրական չեն, կամ իրական են, բայց չեն կարողանում դրանք ձևակերպել որպես համամարտկային կամ գոնե համազգային գաղափար։ Օրինակ, ըստ Հայաստանի օրենսդրության, ազատությունը բարձրագույն արժեք է, սակայն հասարակական հարաբերություններում դժվար է նույնիսկ պատկերացնել, թե երբ կգա մի ժամանակ, որ ղեկավարը աշխատողի կամ ծնողը երեխայի ազատությունը հարգի։ Տոտալ ազատությունը վատ բան է։ Մարդը չի կարող տոտալ ազատ լինել, քանի գրավիտացիայի խնդիրը կա, քանի երկիրը, հողը, գետինը ձգում է քեզ։ Չես կարող ճախրել, թռնել ու բարձրանալ ինչ որ մի քանի սանտիմետր թռնելուց հետո։ Ոչ, դա էլ պարտավորությունների դաշտ է։ Կան նաև իրական արժեքներ, որոնք անբեկանելի են մեր հասարակության ճնշող մեծամասնության համար, օրինակ ընտանիքը, այն սակայն չի ձևակերպվում որպես գաղափար, որը ներսում կարող է միավորել, իսկ դրսում դառնալ տարբերակիչ առանձնահատկություն, ազգի ու պետության խորհրդանիշ։ Մենք տեսնում ենք ընտանիքի ստեղծումը Աստծո կողմից, այսինքն ինքը առաջադիր է, այսինքն առաջին ընտանիքը եղել է արդեն դրախտում։ Ասում են, որ Ադամը տխուր էր, որտեղ չկար իր նման մեկը, իսկ մարդը առաջ մենակ տխուր է։ Համախմբող գաղափարների ու արժեքների բացակայությունը մեկ այլ կարևոր հանգամանքի մասին է խոսում։ Մեր հասարակության մեջ ոչ մի շերտ, նույնիսկ ամենից գաղափարականներն ու ուսյալները չգիտեն, թե ուր պետք է հասնի Հայաստանը։ Իհարկե կարելի բանավիճել, թե որն է պատճառը, որը հետևանքը։ Գիտես ուր ես գնում, ըստ այդ ընդգրում ես որոշակի արժեքներ, թե այն արժեքները, որոնց հավատում ես, իրենք են հուշում, թե ուր գնաց։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ վաղուց մենք մեր ազատության արձանի կարիքն ունենք։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։